Ագոստից մինչև Ծաղկաձորի հողատարածքներ 1 տարում պետությանը վերադարձվել 30 միլիոն դոլարը գերազանցող գույք ու դրամական միջոց, մի մասը հաշտության համաձայնությամբ։ Նրանցից մեկն օրինակ Երասխ 2 զորամասի հատուկ նշանակության հողամասն է։ Ըստ դատախազության Սերյան Օհանյանը պաշտպանության նախարարությանը պատկանող այդ գույքը շահադիտական նպատակներով դարձրել էր Այլանդինը։ Ընդհանուր առմամբ այս 1 տարում դատախազությունը վարչական և հակակոռուպցիոն դատարանը ներկայացրել 203 հայցադիմում, եւս 113 հայցադիմում ներկայացվել է ապօրինի ծագում ունեցող գույքի նկատմամբ գործերով վարչության կողմից։ Երկու դեպքում էլ թիրախում նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործունեությունն է։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն ու նրա եղբայրները՝ Հովիկ Աբրահամյանը, գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանը, նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ Իրավապահները շարունակում են բացահայտումները զորամասերում զինվորների կողմից թմրանյութ օգտագործելու դեպքերով։ Այս տարի 7 զինվորի մասով որոշում է կայացվել եւ ուղարկվել է գործը դատարան։ Միայն 2023 եւ 2024 թվականի տվյալներով 24 պարտադիր ժամկետային զինծառայող կանգնել է դատարանի առաջ բանակում թմրանյութ օգտագործելու համար։ ՊԵԿ-ը բացահայտել է էլեկտրատեխնիկայի առևտրի ոլորտում 1.3 միլիարդ դրամից վերային շրջանառության դեպքը ձեռք բերված փաստական տվյալների հիմքով կատարվել է պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկ։ Դեպքի արդիվ հաղորդում է ներկայացվել Հայաստանի քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՊԵԿ-ը բացահայտել է սննդամթերքի եւ տնտեսական ապրանքների եւ առևտրի ոլորտում 603 միլիոն դրամից վերային շրջանառության դեպք։ Պարզվել է, որ Երևանի, Երևանի եւ Շենգավիթ վարչական շրջաններում, նաեւ Կոտայքի մարզի Զովունի գյուղում գործող սննդամթերքի եւ տնտեսական ապրանքների առևտրով զբաղվող խանութների ցանցն ապրանք վաճառելիս չի տրամադրել ՀԴՄ կտրոններ, նաեւ դուրս չի գրել համապատասխան հարկային հաշիվներ։ Այս կերպ խուսափելով խոշոր չափերի հարկեր վճարելուց։ Երևանի Աբովյան փողոցում 46-ամյա մի տղամարդ վիճաբանել է 16 տարեկան անչափահասի եւ 18 ու 24 տարեկան երիտասարդների հետ, ինչից հետո անչափահասը կտրող ծակող առարկայով հարվածել է տղամարդուն։ Տուժածը տեղափոխվել է Հերացի բժշկական կենտրոն։ Դեպքի առնչությամբ քրեական վարույթ է նախաձեռնվել, հանգամանքները պարզվում են։ Կոտայքի բնակիչը կալանավորվել է 850 գրամ քաշով մարիխուանայի ապուրինի շրջանառության մեղադրանքով։ Քրեական վարույթի շրջանակներում այդ անձի բնակության վայրում Կոտայքի Ջրվեշ գյուղում գտնվող տանն ու դրան օժանդակ շինություններում կատարվել է խոզարկություն, որի արդյունքում հայտնաբերվել են տարբեր փաթեթներ, ծխախոտի տուփեր, պոլիէթիլենային տոպրակներ, օծանելիքի տուփ, թղթեպահատուփ, դեղնականաչավուն չորացված բուսական զանգվածների պարունակություններով, տարբեր փաթեթներ, բյուրեղանման, փոշենման եւ գորշ փոշենման զանգվածներով, 4 հատ փոքր շիշ, մետադոնային լուծույթ գրառումներով, B8 գրառմամբ, 1.5 հատ դեղահաբեր, հոգեմետ դեղահաբեր, էլեկտրական կշերք, իսկ ավտոմեքենայում 3 փաթեթ դեղնականաչավուն զանգվածների պարունակություններով։ Փորձաքննությանը ներկայացված զանգվածների մի մասը մարիխուաննա տեսակի, իսկ մյուս մասը մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ էին։ Ձեռքբերված բավարար փաստերի հիման վրա նա կալանավորվել է։ Նոյեմբերի 8-ին հրազենային վիրավորումը Վարտաշատ բժշկական կենտրոն է տեղափոխվել երկու քաղաքացի դիմ։ Ահա զանգով կրակոցների վայր մեկնած իրավապահները տեղում Արտաշատի Կամոյի փողոցի տներից մեկի բակում հայտնաբերել են որսորդական հրազենից կրակված մոտ 10 պարկուճ, ՎԱԶ 2106 մակնշի ավտոմեքենա, դիմապակին ամբողջությամբ վնասված եւ առնանման հետքեր։ Դեպքի փաստով Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում են դեպքի հանգամանքներն ու մահացածների ինքնությունը։ Նախնական տվյալներով մահացածներն ազգականներ են։